անվամբոր եւ որդու եւ սուրբ հոգու ամեն Սիրելիներ, գիտեք, վաղը մայր եկեղեցին տոնում է համբարձման տոնը եւ հառավության գիտեք պատարակ է լինելու, կարող եք անպայման գնալ եւ մասնակցել պատարակին, սուրբ հաղորդությամբ Տիրոջը մոտենալու։ Նաեւ հիշեցնենք, որ համբարձումից հետո որ տոնն է գալիս, հոգե գալուսն է, չէ՞ լինելու։ Այսօր խոսելու ենք համբարձման մասին եւ հատկապես շեշտելու ենք, թե համբարձումը ինչ կարեւորություն ու դեր նշանակություն ունեցավ թե առաքյալների կյանքի մեջ եւ թե այդ առաքյալների կյանքից մենք ինքներս օրինակ վերցնելով տեսնենք մեր հետ ինչ կապ ունի մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի հրաշափառ համբարձումը։ Եվ պետք է խոսենք գործնական, հա, քրիստոնեության մասին, գործնական կյանքի մասին։ Ուզում եմ միասին հիշենք, եկեք հլը տեսնենք, մինչև համբարձումը Հիսուսի հարությունից հետո մենք ինչ դեպքեր գիտենք ավետարանից։ Հարությունից հետո, չէ, Հիսուսը մահացավ, կաչի վրա թաղվեց, երրորդ օրը հարություն առավ։ Հարությունից հետո ինչ է տեղի ունենում մինչև համբարձում։ Հիշում են, ում է երևում, գերեզման այցելող կանանց, չէ՞, հենց ուզում էին կպնեին, ասեց ինձ մի դիպչեք, որովհետև հլը չեմ փառավորվել, որս մոտ պիտի գնամ։ Հետո էլ ինչ է տեղի ունենում, ում է երևում։ Հակ դռների միջով, չէ՞, որ առաքյալները միտեղ կարդում ենք դարձյալ, տեսնում ենք հավաքված էին մեկտեղ, եւ դռները փակ վիճակում, չգիտենք ոնց, հանկարծ Հիսուսը հայտնվում է, չէ՞, առաքյալներին։ Այո, այն ինչ դեպք ենք հիշում։ Ահա, ձկնորսներին, չէ՞, որ Էմավուսի ճամփորդների հետ հանդիպում եւ ոչ միայն հանդիպումը, այլ ինչ է անում, որպեսի առաքյալների հավատը նաեւ իրանց այս երկմտանք չլինի, ինչ է անում, առավ ասում է կերավ իրանց հետ, չէ՞, որ տեսնեմ, որ դա իրոք հարության տերն է։ Մի դեպքեր կա, էլ ինչ ենք հիշում։ Մատթեոսին, չէ, Թովմասին։ Ապրես։ Թովմասին, չէ՞, նաև ինչ էր անում, ինքը ասում էր, չէ, մինչև չտեսնեմ, մինչև մատներս չմցնեմ վերքերի մեջ, այդ գամերի տեղը, ասում է, չեմ հավատա։ Եվ երբ որ Հիսուսը գալիս է, տեսնում է եւ ծունկի է գալիս եւ դավանում է իմ Տերս եւ իմ Աստվածս։ Այսօր պետք է կարդանք երկու տեղ, սիրելիներ։ Մեկը պետք է ընթերցենք Մատթեոսի ավետարան 28-րդ գլուխ 16-ից մինչև 20-րդ տները, այնուհետև պետք է կարդանք Գործ Կառաքելոց առաջի գլուխ, առաջի տնից մինչև 11-րդ տունը։ Անվամբ Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Իսկ 11 աշակերտները գնացին Գալիլեա, այն լեռը, ուր Հիսուս իրենց որոշել էր։ Երբ զանիկա տեսան, երկրպագություն արեցին նրան, բայց ոմանք տարակուսեցին։ Հիսուսը մոտենալով խոսեց նրանց ու ասեց. «Ամեն իշխանություն ինձ տրվեցավ երկնքի ու երկրի մեջ. Ուրեմն գնացեք, բոլոր ազգերը աշակերտեցեք, մկրտեցեք նրանց հանուն Հոր, Որդու և Սուրբ Հոգու. Սովորեցրեք նրանց, որ այն բոլոր բաները պահեն, ինչ որ ես ձեզ պատվիրեցի, ահա ամեն օր ես ձեզ հետ եմ մինչև աշխարհիս վերջը, ամեն»։ Եվ կարդանք նաև Գործ Կառաքելոցը, սիրելիներ, առաջի պատմությունը արեցի ով Թեոփիլոս այն ամեն բաների վրա, որոնք Հիսուսը սկսեց անել և սովորեցնել, մինչև այն օրը, երբ Սուրբ Հոգի միջոցով պատվեր տվեց իր ընտրած առաքյալներին ու համբարձվեց, որոնց ինքզինք ցույց տվեց կենթանի իր չարչարանքներից հետո շատ ապացույցներով, 40 օրերի մեջ նրանց երևալով ու Աստծո թագավորության վրայով խոսելով, անոնց հետ մեկտեղ գտնված ժամանակ ապսպրեց նրանց, որ Երուսաղեմից չհեռանան, հապասպասեն Հորը խոստումին, որ ասեց. «Ինձանից լսեցիք, վասնզի, իրավ Հովանեսը ջրով մկրտվեց, բայց դուք շատ օրեր չանցած Սուրբ Հոգով պիտի մկրտվեք»։
Նրանք էլ մեկտեղ գալով հարցնում էին իրեն ու ասում. Տեր, Իսրայելի թագավորությունը այս ժամանակից նորեն պիտի հաստատես, ասեց նրանց, ձեզի չի վերաբերվում ժամերը և ժամանակները իմանալը, որ Հայրը իր իշխանության մեջ դրեց, բայց Սուրբ Հոգին ձեր վրա եկած ժամանակ զորություն պիտի առնեք ու ինձ համար վկաներ պիտի լինեք Երուսաղեմի մեջ և բոլոր Հրեաստանի ու Սամարիայի մեջ ու մինչև երկրի ծայրերը։ Եվ երբ այս բաները ասեց, մինչ նրանք կնայեին համբարձվեց, ամպ մզանիկա անոնց աչքերեն ծածկեց, երբ աչքերը տնկած դեպի երկին կնայեին նրա հետևից, ահա երկու ճերմակ հանդերձներով մարդ իրենց կողքը կանգնեցին, որոնք ասեցին, ով գալիլեացի մարդիկ, ինչու կանգնած դեպի երկինք եք նայում, այս Հիսուսը, որ ձեզանից երկինք համբարձվեցավ, այսպես պիտի գա, ինչպես տեսակ նրա երկինք երթալը, ամեն։ Ուրեմն սիրելիներ, այս պատմությունները, երբ որ կարդում ենք և հետաքրքիրա, որ Աստված իրա համբարձման ժամանակ տեսնում ենք մինչև համբարձում ես կատարվող բոլոր դեպքեր իրադարձությունները, շատ հետաքրքիր կապված են իրար հետ։ Շատ մեր եկեղեցու հայրեր հետաքրքիր բան են ասում, որ ասում են համբարձումից հարությունից հետո Քրիստոսը մինչև համբարձվել է, որ երևում էր իր առաքյալներին, ասում է, որ առաքյալների այդ Հիսուսը շրջում էր, անհավատ մարդիկ չէին տեսնում Հիսուսին, մենակ առաքյալներն էին կարողանում Հիսուսին տեսնել, իսկ անհավատ մարդիկ նայելով այդ առաքյալներին տեսնում էին միայն իրենց, բայց Հիսուսին չէին տեսնում։ Շատ տարբեր մարդիկ տարբեր ձևով են այս բանը ասում, բայց իրականության մեջ մենք տեսնում ենք, որ Հիսուսի հարությունից հետո Աստված էլ չգնաց այն մարդկանց մոտ, ովքեր չէին հավատում իրեն և ովքեր չէին ընդունում։ Այլ ինչ արեց Հիսուսը, հարությունից հետո գնաց միայն իր աշակերտների մոտ, այն մարդկանց մոտ, ովքեր լսել էին իր խոսքը, ընդունել էին, ինչու, որպեսզի Հիսուսը իրանց հավատը հաստատեր։ Այսօր մենք էլ սիրելիներ, որպես Աստծո զավակներ, մենք էլ այսօր կարիք ունենք, որ մեր հավատքը ինչ լինի, հաստատվի։ Եվ շատ է լինում, երբ որ քրիստոնյաները իրանց կյանքի որոշ հատվածների մեջ սկսում են հավատքի մեջ թերանալ, հավատքի մեջ գլորվել կամ հավատքի մեջ սառել, հա, և տեսնում ենք, որ այս մարդիկ կարիք ունեն դարձյալ հանդիպելու Քրիստոսի համբարձման։ Ինչ էր եղել, սիրելիներ, Հիսուսը հայտնվելուց հետո ասում է, տարավ իրենց այն լեռը, գիտեք, այդ լեռը Ձիթենյաց լեռն էր, և իրեն աշակերտներին որոշել էր, որ հանդիպեին այդտեղ։ Երբ որ կարդում ենք այս տեղերը, հետաքրքիր զուգահեռ ենք տեսնում, Աստված ամեն անգամ Մովսեսին կանչելուց ինչ էր անում, հանում էր սարի վրա, լեռ տեղն էր հանում և հանդիպում էր իրա հետ։ Եվ այս հանդիպումն էլ դարձյալ մի ապացույց էր, որ Աստվածը հանդիպում իր առաքյալների հետ, և աշակերտները լեռան վրա Հիսուսի հետ կանգնած սկսում էին զրուցել։ Եվ Հիսուսը Ձիթենյաց լեռան վրա, սիրելիներ, շատ բաներ ասեց առաքյալներին։ Եվ Հովհաննես Ավետարանիչը ասում է, այս պատմությունը գրվեց, որ դուք հավատաք, որ Հիսուսը Քրիստոսն է։ Եթե ամեն բան, ինչ որ Հիսուսը արեց, կատարեց, այդ ամեն բաները գրքեր գրվեր, ասում է, աշխարհը տեղ չէր ունենալու այդ գրքերը, ինչ աներ, պարունակելու, պարփակելու իր մեջ։ Ուրեմն, երբեմն տեսնում ենք, մարդիկ կան ասում են, դե Աստվածաշնչում այդ բանը չկա գրած, ինչ իմանամ, դա ճիշտ է թե չէ։ Բայց մենք մոռանում ենք, և նամանավանդ Աստծո խոսքի մեջ մենք առաքյալի թղթերի մեջ էլ հանդիպում ենք շատ տեղեր, որ առաքյալ ինքն է ասում, այս բաները Տիմոթեոսին ասում է, ինչը որ դու ինձանից սովորեցիր, թե գրավոր և թե բանավոր, բերանացի, այսինքն առաքյալները իրար բերանով բաներ էին պատմել, որ ոչ մի տեղ գրված չէ այդ բանը։ Եվ մեր առաքելական եկեղեցու յուրահատկությունը որն է, սիրելիներ, որ Քրիստոսի առաքյալներից մինչև հիմա ինչ ենք ասում առաքելահիմք, որովհետև առաքյալների վարդապետությունը, դավանությունը, ինչի իրանք պահել են, փոխանցել են, բերանացի,
կարծես թե անշե առանց շեղվելու, առանց ինչ որ բան կորցնելու, պահպանելով եկեղեցին բերել հասցրել է մեր օրերը եւ փոխանցել է մեզ այդ բանավոր պատգամը։ Ինչպես նաեւ Աստծո խոսքին հավատալու այդ հավատքը, թե ինչի համար կամ ինչպես մենք պետք է Հիսուսի ասած այդ խոսքը հասկանանք։ Գիտեք ինչու են մարդիկ աղանդավոր դառնում, որովհետև իրանք Աստծո խոսքը եկեղեցուց դուրս են սկսում մեկնաբանել, իրանց իմացած ձևերով, իրանց հասկացած ձևերով եւ առանց մտածելու, որ կարան իրանք ճանապարհի ընթացքում ինչ լինեն, շեղվեն աշճանաբար։ Եվ շատ կարևոր է Աստծո խոսքը եկեղեցու մեջ հասկանալ, ընկնել, որովհետև հենց այդ նույն եկեղեցին Հիսուսից վերցրեց այդ խոսքը, պահպանեց եւ փոխանցեց մեզ։ Տեսնում ենք, որ սիրելիներ, Հիսուսը, Հիսուսի առաքյալները այդտեղ երկրպագում են Քրիստոսին եւ ասում է, բայց ոմանք տարակուսեցին։ Երբ որ կարդում ենք բոլոր ավետարանները, տեսնում ենք, որ աշակերտներ կային, որոնք դեռ չէին հանդիպել Հիսուսին, եւ այդ մարդիկ, երբ որ հանդիպում են Հիսուսին լեռան վրա, տարակուսում են, ասում են, «Միթե սա հոգի է»։ Հունական դիցաբանության մեջ, հունական պատմությունների մեջ միշտ էլ եղել է դեպքեր, երբ որ մարդիկ համբարձվել են, բայց իրանց մահից հետո, կամ Աստված ածրել են այդ մարդուն, կամ մահից հետո են ինչ որ բաներ տեղի ունեցել։ Բայց Քրիստոսի համբարձումը ինչով էր յուրահատուկ, սիրելիներ, որ Քրիստոսի համբարձումը տեղի ունեցավ մարմնով։ Քրիստոսը մահից հետո ինչ եղավ? Կենթանի մնաց, հարություն առավ մեռելներից։ Եվ իր մարմինը որպես հարուցյալ մարմին, եւ առաքյալները հիշում են, կարդացինք, նայում են, ասում են, ինչու եք նայում, այդ Հիսուսը ինչպես որ գնաց, ասում է, այդպես էլ նույնպես պետք է գա։ Հավատանքի մեջ մենք ասում ենք, չէ՞, գալոց են նովին մարմնով։ Շատ քրիստոնյաներ, որ նորադարձ են լինում, այս նովինը ռուսերեն են թարգմանում, հասկանում են, ըհը, նոր է նշանակում, նովի, այսինքն, հա, մտածում են նովինը, նորնը։ Ես էլ եմ դրանց թվին պատկանում, երբ որ նորադարձ էի, ամեն հավատամքի ժամանակ, չգիտես ինչի, մտքիս մեջ գալիս էր, որ ասում է, գալոց է նովին մարմնով, ասում է, երևի նոր մարմնով է, հա, գալու, ոչ, նովին նշանակում է նույն, ինչ մարմնով, որ Տերը գնաց, նույն մարմնով էր վերադառնալու է, սիրելիներ։ Տարիներ առաջ այստեղ եղբարակցության մեջ Աստված Տող հոգին լուսավորի շատ մեծ սրբազաններից մեկը, երբ որ այստեղ էր, եւ լավ հիշում եմ, ինքը այդպես համբարձման մասին մի պատգամ էր տալիս, հետաքրքիր բան ասեց Քրիստոսի համբարձման մասին, հարց տվեց, ասեց, հիշում եք, Հիսուսը մինչև մահանալ այդքան ծեծեցին, տանջանքների իրան ենթարկեցին եւ ամբողջ մարմինը այդպես արյան մեջ շաղախված, բայց չգիտենք ինչու, թե հարությունից հետո Հիսուսը այդ ամբողջ մարմնի վերքերը անցկացան, մնաց ընդամենը 5 վերք, ձերքերի, ոտքի եւ կողի խոցված վերքը, ինչի համար։ Եվ ես շատ զարմացա, ասի, հետարքիր է, ինչի այդպես արեց, որպեսի մարդիկ հավատային, որ սա նույն Հիսուսն է, ոչ թե ուրվական է, ոչ թե հոգի մեկն է, այլ մարմին ու ոսկոր ունեցող մեկն է, ոնց որ տեսնում ենք Թովմասն ասում, եւ Թովմասը գնալով կպնելով Քրիստոսի մարմնին, տեսնում է, որ դա իրոք Տերն է, եւ ծունկի է գալիս, դավանում, ասում է, իմ Տեր եւ իմ Աստված։ Ուրեմն Հիսուսը մոտենալով սկսում է խոսել առաքյալների հետ, ասում է, ամեն իշխանություն ինձ տրվեց երկնքում ու երկրի վրա։ Հիսուսի փորձության ժամանակ հետաքրքիր բան էր տեղի ունեցել, սիրելիներ։ Ինչ? Սատանան, հիշում եք, մոտեցավ Հիսուսին, ասում էր, «Ընգինձ երկրպագի եւ այս աշխարհի թագավորությունները, այս հարստությունը ամեն բան քեզ կտամ»։ Իբր թե իրանն է պետք ատա Հիսուսին։ Բայց մենք տեսնում ենք, որ Տերը իր հարությունից հետո հետաքրքիր հայտարարություն է ասում, որ երբևիցե կարծես թե չէր արել։ Ասում է, ամեն իշխանություն ինձ տրվեց թե երկնքում եւ թե երկրի վրա։ Սիրելի քույրեր, եղբայրներ, այս խոսքերը լսելուց մենք ինչ զգացողություն ենք ունենում։ Մեր մեջ հավատքը ինչ դրսևորում է լինում, երբ որ մենք լսում ենք, որ ամեն իշխանություն տրվել է մեկին, ում որ ես հավատում եմ։ Պաշտպանված են ես, այսօր նայեք աշխարհի մեջ ինչ է լինում։ Տեսեք, մենք ծանր վիճակներով ենք, չէ՞, այսօր անցնում։ Կտեսնես մի հատ լղպոր, կներեք կոպիտ արտահայտված, մի հատ ճլես, մի հատ չգիտեմ ես իմ ով,
իրան այնպես ապահում, մեկ է հետը հենց խոսում ես, ճշտում ես ով ա, ինչա, ինչ ասում, դու մի ասա մեջքին, չգիտեմ ով ա կանգնած, ու ինքը դրա զորությամբ, դրա չգիտեմ ինչով ոգևորված ասում ա, գիտեք ես ով եմ, բայց այդ հետևի կանգնածը որ չլինի, իրան կճզմեն. Բա մենք ով ենք սիրելիներ, բա մենք ինչի ենք վախում, որ Հիսուս ասում ամեն զորություն, իշխանություն ինձ ա տրված, ես գնում եմ մեկ է չարը փխկը անում, ես փախնում եմ, մեկ է մեկը մի հատ ծափ ա տալի, ես հուշտ եմ լինում, ես ինչ ա, բա ես քիչ եմ օգտվում իմ հոր իշխանությունից, ինչի չեմ օգտվում այդ զորությունից, քիչ եմ ասում, իմ մեջի Աստված ավելի զորավոր ա, Դավիթը հիշում եք անցած քարոզը, մեր եղբայրը քարոզեց քանչելի պատերազմի զենքերը, ինչ ա անում, ասում ա ես իմ տիրոջ անունով եմ գալի, ով ուզում է սեղի, Դավիթը չի նայում իր կոլոտությանը, իր թուլիկությանը կամ իր զենքերին, ինքը գիտի տիրոջ անունը իր հետ ա, անունն ա իր հետ, հլը չեմ ասում զորությունը եւ այլն, Հիսուսը ասում ա այսօր մեզ սիրելիներ, ամեն իշխանություն ու զորություն ինձ ա տրված, որտեղ, թե երկնքի մեջ եւ թե երկրի վրա, ինչ հարց ունես դու երկրային, որ չի լուծվում, զորությունը Հիսուսի մոտ ա, ինչ հարց ունես, որ դու երկնային ա, թվում ա թե անլուծելի ա, թվում ա թե չերևացող հարցեր ա, բանալի գաղտնիքը, զորությունը երկնքում ա, Հիսուսի մոտ ա, մնում ա մենք ապավինենք տիրոջը, մնում ա սիրելիներ, որ մենք հենվենք իրա վրա եւ կարողանանք այս վիճակներից դուրս գալ, Տերը շարունակելով ասում է, ուրեմն, քանի որ ինձ ա տրված այդ զորությունը եւ իշխանությունը, ես ու դու այսօր լսեցինք, իշխանությունը, զորությունը ում ա տրված, ում ա տրված, Հիսուս Քրիստոսին, հիմա Հիսուսը, որ այդ իշխանությունը ունի, ու ասում ա, ինձ ա տրված այդ իշխանությունը, հետարքիր բան ասում, ուրեմն, գնացեք, Աստված մեզ կանչել ա գործնական քրիստոնյաներ լինելու, մի բան ա, ես գիտեմ ծարավ եմ, ջուրը դրված աստեղ, ես գիտեմ ծարավ եմ, ու տեսնում եմ ջուրը առջևս ա, մի բան ա, որ ես գիտեմ ծարավ եմ, ջուրը առջևս ա, եւ ես ձեռքս երկարում, վերցնում ու խմում եմ, տարբերությունը շատ մեծ ա, Հիսուսը ասում ա, գնացեք, գնալու համար ինքը մեզ եւ զորություն ա տալիս, եւ իշխանություն ա տալիս, եւ համարձակություն ա տալիս, ինչի համար գնամ, Հիսուս ջան, ասում ա, գնացեք, բոլոր ազգերը աշակեր դարձրեք, մկրտեցեք նրանց, հանուն հոր, որդու եւ սուրբ հոգու, այստեղ չի ասում հանուն հոր, որդու եւ սուրբ հոգու անուններով, այլ շեշտում ա անունով, եւ սա դարձյալ եւս մեկ ապացույց սուրբ երրորդության, որ մեր Աստվածը մեկ Աստված ա, եւ ի հայտ ա գալիս երեք անձերի միջոցով, հոր, որդու եւ սուրբ հոգու, սիրելիներ, եւ գործ կարակելոցի մեջ, երբ որ մենք նույն բանը կարդում ենք, հետարքիր ասում, ասում ա, երբ որ սուրբ հոգին գա ձեր վրա, ասում ա, այդ ժամանակ զորություն պիտի առնեք ու ինձ համար վկաներ պիտի լինեք, ուրեմն, երբ որ իշխանությունը, զորությունը Հիսուսը տալիս ա, չի տալի, որ Լևոնը գնա իր համար ինչ ուզի անի, այդ զորությունն ու իշխանությունը ավետարանի բարի լուրի տարածման համար ա տալիս, այդ զորությունն ու իշխանությունը տալիս ա սատանայի գլուխը ջարդելու համար, այդ զորությունն ու իշխանությունը տալիս ա աշխարհի համակարգից հեռու մնալու համար, սիրելիներ, եւ մեր անձերը հաղթելու համար, ուրեմն, Աստված այս զորությունը այսօր մեզ տալիս ա, ինչ գիտեմ, որովհետև Հիսուսը ասում ա, ես նույն եմ երեկ, այսօր եւ հավիտյան, այսօր 2014 թվական, որ խնդրում եմ, որ գնում եմ ավետարանի համար, Հիսուսը իր զորությունը հատուկ տալիս ա ինձ, ամեն մարդ կանչված չի ավետարանիշ լինելու, շատ տարեց քույրեր, եղբայրներ կամ շատ երիտասարդներ ասում են, ես հո քարոզիչ չեմ, մարդիկ ասում են, դե լավ, ես շարքային քրիստոնյա եմ, գնում եմ եկեղեցի, աղոթքս անում եմ, լավ, գալիս եմ աղոթքեր, պաշտամունքեր, մասնակցում եմ, գնում եմ տուն, այ սենց գոհ եմ, այտենց բան չկա, դի քո հնարած ավետարանն ա, սենց գոհ լինել չկա, Աստված քեզ բաներ ասում, դու պետք ա անես, մի ասա գոհ եմ, մի ասա բավարարված եմ,
Աստված ինձ ու քեզ կանչել է մի բանի համար՝ վկա լինելու։ Ամենամեծ պաշտոնը սա։ Նայեք, այսօր ասում են Եհովայի վկաներ եւ այլն, չէ՞։ Իրանք իրականում չարի վկաներ են։ Ճիշտ Աստծո անունը վերցնում են, որպեսզի անպատվեն, անարգանք բերեն, սա մենք գիտենք։ Բայց իրականության մեջ, սիրելիներ, մենք պետք է լինենք Քրիստոսի վկան, ինչպես գործնական կյանքով։ Սուրբ Հոգին ասում է, որ գա ձեր վրա զորություն պիտի առնեք։ Այն մարդիկ, ովքեր չեն վկայում իրանց կյանքով, իրանց խոսքով, շատ կասկածելի է Սուրբ Հոգու զորությունը իրանք ունեն, թե չէ։ Անհնար է ճշմարիտ քրիստոնյա լինի եւ ինքը աղ ու լույս չտա իր շրջապատի մեջ։ Բացառվում է, սիրելիներ, ոչ մի առաքյալ ըտես չի ապրել, ինքը չի գնացել քարոզե, հրաշքներ չի արել, բայց իր ապրած կյանքով իր շրջապատը փոխվել է։ Ավետարանը կարդում են գործ առաքելոցը, նայեք ինչեր են անում առաքյալները։ Ովքեր էին առաքյալները մինչև համբարձումը, սիրելիներ, վախենում էին, թաքնված էին, կասկածում էին, անհավատության մեջ են երբեմն, տարաբերվում էին, տարուբերվում էին, ծանր վիճակներ, բայց հենց գալիս է Սուրբ Հոգին, հենց զորությունը առնում են Քրիստոսի համբարձումից հետո, տեսնում ենք այս առաքյալները քաջանում են։ Անոս մարդիկ, խեղճ մարդիկ եւ իրանք Աստծո զորությամբ սկսում են ամբողջ աշխարհը գրավել։ Հարկ Հիսուսին այս բանի համար։ Համբարձման կարևորությունը սա է, սիրելիներ, նայ որ Քրիստոսը ասաց՝ «Լավ է, որ ես գնամ, որպեսզի Սուրբ Հոգին գա»։ Մենք այսօր չենք լինի այստեղ, եթե համբարձում չլիներ, հա՞։ Որովհետև Հիսուսը գնաց, նստեց հոր աջ կողմը եւ Սուրբ Հոգին ուղարկեց, եւ Սուրբ Հոգին այսօր Աստված լինելով բնակվում է մեր մեջ։ Փառք Աստծո այս բանը։ Եվ մենք կարող ենք աղոթել, խնդրել, եւ Սուրբ Հոգի Աստվածը մեզ այս վիճակներից կարող է ազատել, զորություն տալ այս բանի համար։ Մենք որ գնացել ենք Ուկրաինա, հետաքրքիր բան է, հա, ամեն առավոտյան գնում էի այդտեղ մի հատ լիճ գալ աղոթք անելու, հետո մարզվում հետ էի գալիս։ Այդ ճանապարհին դե ամեն անգամ այդտեղ մի թաղամաս կար, եւ այդ թաղամասը ուներ ընդհանուր մի հատ հսկիչ, եւ ամեն առավոտ այդ հսկիչը արթուն էր մնում։ Մի օր ասես՝ «Դու ով ես, որտեղից ես»։ Ասի՝ «Ես էլ Հայաստանից եմ եկել, այստեղ»։ Զրուցեցի խոսքի մեջ եւ քիչ-քիչ ասեցի՝ «Գիտես, ես քրիստոնյա եմ ու ես քրիստոնյա սպորտսմեն եմ»։ Բայց ոնց, ինչ եւ այլն, ու այսպես խոսքից խոս բացվեց եւ ես տղային պատմեցի Քրիստոսի մասին, կարճ այդպես փորձեցի վկայեմ իրան, եւ հետո այդպես շատ ոգեորվեց, ասեց՝ «Ես էլ ուրեմն կորոշեմ ես ծխելս, ընդհանրապես էլ չծխեմ, պաստորեն իմ ջահել կյանքը փչացնում եմ»։ Ասի՝ «Իհարկե փչացնում ես, աշխատի ճիշտ ապրես, մի կյանք ես ապրելու»։ Հետո այդպես տարբեր դեպքեր եղան։ Ինչու եմ այս բանը պատմում։ Իրականության մեջ մենք չպետք է նայենք որտեղ ենք, ինչ վիճակի մեջ ենք։ Եթե Աստված հնարավորություն է տալիս մեզ այսօր ապրելու, գործելու, ես պետք է ուշադիր լինեմ։ Հիսուսը ինչի ասում, խավարի որդիները ավելի ինչ են իմաստուն, քան լուսո որդիները, հա՞։ Ինչ է ասում, ինչ բառ ասում։ Իմաստուն են, ռելացիա են, ավելի գործունեային, չէ՞, ստացվում է։ Ժիր են, արթուն են, հա՞։ Ինչի համար։ Նայեք, հիմա գիտեք, համբարձման տոնն է, չէ՞, գալիս, վաղը համբարձում է լինելու։ Տեսեք, ռեկլամները հետաքրքիր բաներ են անում։ Էս ինձ ռեստորանում հարիսային ձեզ տալիս, սիրելիներ, պարքի օրերին հիշում եք ինչ էր կատարում։ Այսինքն, իրանք իրանց անհավատ հալով լավ գիտեն, որ հա, հեսա ինչ-որ տոն է, ժամանակները քննում են, սպասի մի հատ հետարքիր ուտեսներ սարքեն, թող գան, իմ ռեստորանը գան, ինձանից ով տվեն։ Լավ, բա մենք ինչ է այդքան իմաստուն չենք, որ տենանք ինչ տոն է առաջիկայում, այս իրավիճակի մեջ ինչ կարելի անել, մի քիչ աշկաբաց լինենք, ինչու ենք այդքան քնած։ Մենք ասում ենք ամբողջ օրը ձեռներս ցալած նստում ենք, լավ, օրներ անցավ, այտենց չի։ Հլորվա մեջ միշտ ուշադիր եղի, տես քեզ ինչքան հնարավորություն ա տրվում Աստծո խոսքը մեկի հետ բաժնեցելու, Քրիստոսի վկան լինելու կամ ինչ որ մեկի համար աղոթելու։ Հլը տես օրվա մեջ ինչքան հնարավորություններ են մեկ բաստողնում։ Բայց առաքյալները այտենց չէին։ Առաքյալները ժիր էին, ուշադիր էին, լսում էին Աստծո հոգուն եւ ամեն ժամանակ Քրիստոսի փառքի համար ծառայում են, սիրելիներ։ Ուրեմն Տերը թող օրհնի, որ մենք էլ կարողանանք Քրիստոսի նման
այդպես առաքյալների նման ժիշտ լինել եւ ամեն հնարավորություն օգտագործել։ Հիսուսը շարունակելով ասում է. «Սովորեցրեք նրանց»։ Առաքյալները այդ խոսալուց ոչ միայն զորություն է տալիս, ասում է, «Զորությունը իշխանությունը իմնա»։ Ոչ միայն ասում է, «Գնացեք», այլ ասում է, «Գնալուց բացի ինչ արեք»։ Սովորեցրեք նրանց։ Ինչի՞ է կարևոր է սովորեցնելը։ Դարձյալ մենք որ գնացել ենք Ուկրաինա, այնտեղ մի կին կար, հետարքիր բան ասեց։ Ասեց, մարդիկ սովորում են մի քանի ճանապարհներով։ Եվ ասեց, մարդիկ կան, որոնք լսելով են սովորում, այդ լսելով սովորելը, եթե չեմ սխալվում, Վարդան Եղբայրը թող օգնի, մոտ կազմում էր 30-40%, աչքով տեսնել սովորելը կազմում էր 50%, բայց ամենաշատը, որ գործնական մարդը սկսում է շատ լավ սովորել, 70%-ը կազմում է, երբ որ ինքը գործնական անում է այդ բանը։ Ուրեմն նայեք, մարդկա կարա լսելով սովորի, մարդկա տեսնելով սովորի, բայց երբ որ դու ինքը տես այդ բանին մասնակցում, դու ավելի լավ ես սովորում։ Հիմա առաքյալը Հիսուսը մեզ ոչ է անում, որ մենք իրա վկաները լինենք ոչ թե լսելով, լսեցի, գնացի, պատմեցի, ոչ թե մենակ խոսելով, կամ տեսա այս բանը սենց է, նույն բանը այնտեղ եմ տեսնում, այլ ասում է, թույլ է տալիս Աստված, որ մենք մասնակցություն ունենանք այս բանի մեջ սիրելիներ։ Մենք գործնական, մեր կյանքին հետևողներ լինենք, նայենք, թե ինչ ենք անում։ Բայց այս բանը ոնց է լինում, սիրելիներ, Քրիստոսի համբարձման կարևոր խորհուրդը սա է, որ մենք որպես քրիստոնյաներ թույլ տանք, որ Աստված էլ համբարնա, նստի մեր սրտի գահին, Աստված էլ բարձրանա, մեր կյանքի կենտրոնը գրավի, և մենք միշտ նայենք Հիսուսին, ոնց որ առաքյալներն էին աչքերը չռած, նայում, թե Աստված ոնց է բարձրանում վերև ու նայում էին իրան։ Մենք միշտ թույլ տանք, որ Հիսուսը մեր սրտի մեջ վեր բարձրանա։ Չթողենք Հիսուսը մնա, այլ վեր բարձրանա մեր սրտի գահին, որպեսզի մեր կյանքերը կարողանա այլակերպի, կարողանա փոխվի սիրելիներ։ Ուրեմն գործնական կյանքի մեջ շատ կարևոր է սովորելու ընթացքը։ Շատ քույրեր, եղբայրներ ասում են, ես անընդհատ չարի կողմից հարցակումների մեջ եմ։ Շատ քույրեր, եղբայրներ ասում են, հավատքի կյանքի մեջ ես ընդգնում եմ։ Շատ քույրեր, եղբայրներ ասում են, ոնց որ մի բան այն չի կյանքիս մեջ չորությունը։ Գիտեք պատճառը որն է, որ մենք արդեն դադարել ենք սովորելը, սովորելումից սովորել Աստծուց։ Ինչ էր կարևոր սովորելը, սիրելիներ։ Հիսուսի ժամանակ փարիսեցիները աշակերտներ ունեին, իրանք միշտ սովորացնում էին, այդ սովորացնելու ժամանակ աշակերտներ էին իրանց համար հայթայթում, այսպես ասած։ Եվ նույն էլ Քրիստոսը ինչ էր անում, այդ ճանապարհը սովորացնում էր առաքյալներին։ Այսօր այս սովորելը շատ կարևոր է։ Մենք տեսեք, թե անձնական սերտողության կյանք չունենք արդեն ինչքան ժամանակա, չգիտեմ ովքեր ունեն, չունեն։ Շատերը դադարել են խմբակային սերտողությունների մասնակցելը։ Ես որ հիշում եմ, այն ժամանակ եղբայրակցություն եկողները կապ չուներ, տարիքով մեծեր, ինչեր, տարիքով քույրեր, ովքեր իրար մոտիկ էին, միշտ հավաքվում են, սկսում են Աստծո խոսքը կարդալ, աղոթել, սերտողություններ անել, կամ եղբայրները, քույրերը։ Մենք այս բաներից գիտենք, որ քիչ-քիչ, եթե սառենք, հեռու գնանք, մենք այսպես վիճակի մեջ ենք հայտնվում։ Հիսուսի հավատքի կյանքը ոնց կարաս մարդուն ասես մեղ մի գործի։ Ինքը պետք է սովորի, չէ՞ որ հասկանա, էսի մեղքա, էսի չէ։ Ինքը պետք է սովորի այդ Աստծո ճանապարհը, որ զգուշանա։ Ասում է, հավատքը լսելուց է, լսելն էլ Աստծո խոսքից։ Մեր հավատքը ամեն անգամ աճում է, որ Աստծո խոսք ենք լսում։ Բայց մեր կյանքի մեջ խորունկություն չի ունենում այդ հավատքը, այդ հավատքի արտաբերած կյանքը, եթե մենք չենք սովորում։ Մենք Աստծո խոսքը երեխու նման պետք է փափագենք, սովորենք միշտ, սիրելիներ, չթողենք այդ բանը սառի մեր մեջ անգործ։ Հենց մարդը քրիստոնյան դադարում է Աստծո խոսքը կարդալը, սովորելը, իմացեք, մենք քիչ-քիչ այս վիճակների մեջ ենք լինում։ Ինչ գիտեմ դարձա, Աստծո խոսքն է ասում, եթե իմ մեջ մնաք, ես էլ ձեր մեջ եմ մնալու, եթե իմ խոսքի մեջ մնաք։ Հենց մենք մնանք Աստծո խոսքի մեջ, սիրելիներ, անհնար է, որ քո միտքը արդեն ուրիշ բաներով զբաղված լինի։ Մենք հենց Աստծո խոսքը չենք կարդում, մեր միտքը ամեն ինչի մասին մտածում է, ու մեր կյանքը գնում է քայլ-քայլ չարի հարձակման տակ։ Սկսում են այն մտքերը, որ պետքա դու Աստծո խոսքից ունենաս,
Այդ մտքերը հեռու են գնում, սկսում է չարը թունավոր նետերով հարձակվել քո վրա։ Իհարկե այս վիճակների մեջ կլինենք մենք։ Տարիներով քույրեր կան, եղբայրներ կան, չեն գալիս, չեն գնում եկեղեցի, մեկ է հանդարտ հայտնվում են, մեռնում են, աղոտ քարել, վարի եմ գնում, լավ չեմ, հա բա ինչի՞ց է դա գալիս։ Երբ որ լավ էիր, Աստծուն չէիր հիշում, երբ որ լավ էիր, ժամանակ չուներ Սուրբ Գիրք կարդալ, բա խես հիմա դժգոհում։ Երբ որ լավ եմ, ավելի պետք է ուշադիր լինեմ, ավելի պետք է արթուն լինեմ և սիրտս պետք է Քրիստոսով ցնցա ուրախանա։ Երբ որ վատ եմ, արդեն պետք է հուշավոր լինեմ, պատերազմի զենքերը միշտ ձեռս վերցնեմ, օհո, հեսա կռիվ է լինելու, հլը տենամ ոնց եմ հաղթում։ Այս է բա կյանքը։ Ոչ թե մենք թուլանանք, ընկնենք ու քիչ-քիչ հետ գնանք։ Եվ ասում է Տերը. «Սովորեցրեք նրանց, որ այն բաները պահեն, ինչ որ ես ձեզ պատվիրեցի»։ Երբեմն մարդիկ սովորելու ընթացքում ասում են, ես քեզ սենց եմ ասել, սենց արա։ Իա, Աստծո խոսքը հետ ինչ է ասում։ Ոչ թե մենք պետքա սովորացնենք ես ինչ եմ մտածում, այլ մենք պետքա սովորենք կամ սովորացնենք այն ինչ որ Տիրոջ խոսքն է ասում մեզ։ Ահա ամեն օր ես ձեզ հետ եմ մինչև աշխարհի վերջը։ Ամեն։ Ուրեմն սիրելի քույրեր եղբայրներ, համբարձման տոնին մենք մի շատ կարևոր գաղտնիք ենք իմանում, որ մենք Աստված մեզ չի կանչել, մենք գանք պարապ նստենք։ Աստված մեզ կանչել է գործնական քրիստոնեության։ Աստված մեզ կանչել է իր վկան լինելու, և դրա համար ամեն իշխանությունը, զորությունը իրան է տված, և ասում է կյանքիդ, որ իրավիճակի մեջ է լինես, ասում է քաջ եղի, ես քո հետ եմ մինչև աշխարհի վերջը։ Ում հետ? Ովքեր Հիսուսի հետ են գնում, ովքեր Հիսուսի բարի լուրն են տարածում իրանց կյանքով, իրանց խոսքով, իրանց ապրելակերպով, Աստծո ներկայությունը միշտ այդ մարդկանց հետ է։ Ես չեմ կարող գնամ մեղքի բաղջեն մտնեմ, մանգամ ասեմ, Աստված իմ հետ է։ Կոպիտ օրինակ եմ ասում, երբ որ ես մտածեմ Աստծո հովանի տակ, ինչ էլ գա իմ գլխին, ոչ մի բան չի լինելու։ Բայց ես թևս դուրս անեմ, գլուխս դուրս անեմ, մի բան ստեից կընկնի, ինձ կվերացնի։ Մենք միշտ պետք է մնանք Աստծո խոսքի մեջ։ Կիսատ մնալ չկա, կեսս աշխարհի մեջ է, կեսս Աստծո խոսքի մեջ։ Սենց բան չկա, կճողվենք մենք։ Մենք պետք է սովորենք վերջնական նվիրում, մենք պետք է սովորենք Քրիստոսին վստահելու հանձնվել սիրել իրեն։ Տեսեք, տարիներով մենք համբարձման տոն ենք նշել, տարիներով լավ քարոզներ ենք լսել, այդ տարիների անցածը զրո կլինի մեր համար, եթե մենք այսօր մի պուճուր քայլ Քրիստոսի մեջ չանենք, եթե մենք այսօր չստափվենք, եթե մենք այսօր մեր կյանքը մի հատ հետ չնայենք, ասենք իրականության մեջ ես էս ինչ եմ անում, Աստծո զորություն ինձ տրվել է ինչ անելու համար, քանդելու, ավերներ անելու, փշրելու, թե շինելու, սարքելու, մարդկանց աչքի առաջ աղու լույս դինելու, այս իշխանությունը որտեղ եմ ես օգտագործում։ Եկեք այսօրվանից այս բանը մեր մեջ թող հստակ լինի։ Փոքր, քիչ, բայց եկեք գործնական քրիստոնեություն ապրենք։ Գործնական քրիստոնեություն, որ այսօր աշխարհը ավելի կարիք ունի, քան ցանկացած բանավոր խոսք սիրելին։ Տերը թող օրդնի մեզ այս բանի մեջ և ժիրանի իր անվան ու փառքի համար։ Տերը մեզ կոչ է անում, որ մենք կարողանանք այս բանի մեջ ժիր լինենք, և թող Քրիստոսի մեզ հրաշափառ համբարձումը թող իրոք Աստված օրհնաբեր անի մեր համար, մեր ընտանիքների համար, մենք այսօրվանից սկսած իրոք Տիրոջը ավելի ապավինենք, ավելի կրտնենք սիրելիներ իր անվան ու փառքի համար, հարգ օրը, որդուն և Սուրբ Հոգուն, ամեն։